Զարմանում եմ Աստծո կատարելության վրա, Աստծո կատարյալ խորհուրդների ու գործերի վրա, որ Աստված մի յուրահատուկ նպատակ ունի մեր մեղավոր մարդկության համար, մեզ փրկելու համար իր որդուն մարդկային մարմնի մեջ լույս աշխարհ բերեց, որ մենք փրկվենք։ Ու ասում ես, Աստված է, կատարյալ, զորավոր, հավիտենության հայր, թագավորների թագավոր ու աստվածների Աստված, երևակայի ամենալավ հյուրանոցը իր համար պիտի լիներ։ Ամենալավ կոմֆորտը պիտի իր համար լիներ, բայց Աստված յուրահատուկ խոնարհություն ունի։ Աստված խոնարհվեց, իջավ երկնքից։ Ու ոչ թե լավ կահավորված հյուրանոցներում բնակվեց, այլ Հիսուս Քրիստոսը ծնվեց գոմում, մսուրի մեջ, խանձարուրով պատված։ Ու տեսնում ես այստեղ Աստծո գերագույն խոնարհությունը, որ այնքան անհրաժեշտ է մեզ էլ այդ խոնարհությունը փոխանցվի։ Գիտես, խոնարհությունը, խոսքը ասում է, ով որ իրեն կբարձրացնի, Տերը կխոնարհեցնի։ Եվ շարունակում ասում է, ով որ իրեն խոնարհեցնի, Տերը կբարձրացնի այդ մարդուն։